Մարդու իրավունքների նոր ընդդիմապաշտպանը փորձում է գտնել Արցախ այցելելու հնարավոր տարբերակներ ամենօրյա ռեժիմով էլ կապի մեջ է Արցախի գործընկերների հետ։ Քննարկում են Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքում անցակետի տեղակայման եւ ամիսներ շարունակ շրջափակման մեջ հայտնված 120 000 արցախցիներին վերաբերող հարցեր։ Անահիտ Մանասյանն անդրադարձավ նաեւ Հայաստանում կալանավորված ադրբեջանցիների հետ տեսակցությանն ու նշեց, որ նրանց այցելել է Մարդու իրավունքների պաշտպանության մանդատի շրջանակում հանդիպման ժամանակ քննարկվել է նրանց իրավունքների ապահովման եւ պահման պայմաններին վերաբերող հարցեր։ Հայտնեց, որ բոլոր տեղեկությունները փոխանցել է միջազգային գործընկերներին։ Հիմնական հարցադրումները, որոնք քննարկման առարկա են դարձել, իրենց իրավունքների ապահովման վիճակներ, նշեմ, որ պետական մարմինների եւ պաշտոնատար անձանց կողմից վատ վերաբերմունքի դեպքերի վերաբերյալ բողոք նրանց կողմից չի ստացվել։ Անդրադառնալով ազգային ժողովի նախագահի քաղաքացու վրա թքելու միջադեպին եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանի ընդդիմության միփ տեկնածում Էդգար Ղազարյանի ուղված սպառնալիքներին Մանասյանը հայտնեց, որ բողոքներն այդ գործով թեպետ չի ստացել, բայց գրություններն ուղարկել է տարբեր կառույցներին։ Վստահեցնում եմ ձեզ, եթե խոսքը վերաբերում է կոնկրետ գործերին, որոնք իհարկե մեր մանդատի շրջանակներում են ընդգրկում, դրա վերաբերյալ բնականաբար եզրահանգումներ լինելու են եւ հստակ դիրքորոշումներ։ Քաղաքացին կարող է դիմել մարդու իրավունքների պաշտպանին եւ բնականաբար անհատական բողոքի քննության շրջանակներում մենք կարող ենք իրավունքի պաշտպանության հետ կապված գործընթաց իրականացնել։ Իսկ ինչով է պայմանավորված այն հանգամանքը, որ ընտրվելուց ի վեր երկրում կատարվող իրադարձություններին որևէ հասցեական գնահատական չի տվել։ Ի պատասխան Մանասյանը հիշեցրեց մարդու իրավունքների պաշտպանը ոչ թե ստատուս գրող եւ օրվա իրադարձությունների մասին հայտարարություն անող սուբյեկտ է, այլ կոնկրետ իրավունքների խախտումների արկայությունը կամ բացակայությունն արձանագրող։ Ես պաշտպանված եմ մշտապես ընդամենը մի բանով, իրավունքով, իրավական արժեքներով եւ մարդկային արժեքներով։ Հետևաբար ամբողջ իմ գործունեությունը կառուցված է դրա հիման վրա։ Անահիտ Մանասյանը խոսեց նաև իր եւ դատախազի ծիծեռնակաբերդում արված հայտնի լուսանկարից ու նշեց, որ իրենք հուշահամալիր են այցելել պետական պաշտոնյաների հետ ըստ համապատասխան արարողակարգի։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։